Երբեմն կյանքի ամենասարսափելի հարվածները լինում են անսպասելի, և դրանք կարծես շղթայի պես շարունակվում են ստրեսային վիճակի մեջ պահելով մարդկանց։ Այսօրվա մեր դեպքը հենց այդ շղթայի մասնիկն է։ Բավական Մովսիսյանը 2018 թվականի հուլիսի 8-ին գտնվում էր հոր Վաչագան Մովսիսյանի հուղարկավորության արարողությանը։ Ընկճված և հուսահատ վիճակում գտնվող կինը տուն վերադառնալուց հետո իր տան հարևանությամբ հայտնաբերում է ամուսնու 52-ամյա Հուսիկ Զաքարյանի դին արնաշաղաղ վիճակում։ Որբացած ու արիացած կնոջ աչքերից րոպե անգամ չհեռացող տեսարանի, կատարվածի ու կատարողների, շարժառիթների ու դրանք ծնող պատճառների որոնման և հայտնաբերման նպատակով կատարվածը հայտնվեց ոչ միայն իրավապահների, այլ նաև մեր ուշադրության կենտրոնում։ Հուղարկավորության հոգեհացի արարողությունից հետո Բավական Մովսիսյանն իր ամուսնու Հուսիկ Զաքարյանի հետ տուն էր եկել։ Ես իմ ամուսնուն գնացի առավոտքի տուն, տես Աշոտ մեր սեղանի շուրջ նստած զրուցին անում։ Գնաց ասի Հուսիկ, ասեցի, արի ենք տուն, ասեցի, թո երեխեքը մնան, ասեցի, աման, մաման կհավաքեն, կօգնեն, ասի, արի մենք ենք տուն, ասեցի, տենց Հուսիկին ես արեք երբ տուն։ Անասնապահական աշխատանքների առկայությամբ պայմանավորված դուրս էր եկել տանից և գնացել անասնագում։ Այդ մի անասնագում միջև էդ, տես Աշոտը ճամբով էդ կալեմ էր, ասեց Հուսիկ, ասեց, Աշոտը շատ ջղան, ճամբով էդ կալեմ, ասեցի, ճամբին չնես, ասեցի, ասացի, ասի չնես, էլ ասեցի, շատ ջղայն է դեմ կարում, կարի մարիվը չնի, ասի, ասավատում էլի կովերին կտի, ես տեղեր չեմ ընի։ Հրական գործով հիմնավորվել է, որ երկու եղբայրները մի քանի անգամ անցուդարձ են կատարել դժողի անասնատան դիմացով։ Գոմից դուրս գալուց հետո ամուսնուն չէր գտել, ձայն տվել, սակայն որևէ արձագանք այդպես էլ չէր ստացել։ Դուց էլա դուս նայց տեսելի չկա, Հուսիկ, Հուսիկ, ես հետ կար, Հուսիկ, Հուսիկ, բորալով են մի ճամբեն, ճամբեն սենց ուղիղա, մեր տնից երևում է Աշոտենց բոլոր իրանց դրան դեմնել այրվում, բայց ստուց դեպքի վայրը չէ երևում։ Իսկ մեր ծառները չի թողում, դու լավ տես, տինակ մեր տեղը։ Դուց որ ընդնեմ ես ուղիղ ճամբեն, երված որ ձենի տալում Հուսիկ-Հուսիկ բորալով ինդնեմ, տես Աշոտը, Արսենը, որ իմ ձենից արդեն իրանք հասնում են իրանց տրան տեմը, սենց բարագացրեցին, այդ իրանց տրան տեմին իրա հերներ, իրա մերներ, իրանք դենց տսին երվացին։ Ես էլի չիմացա ինչա կատարվում, ես ենց առաջացակ հացի հասա արդեն ճամբեն, ուղիղ ճամբեն, տեսա մեր արդի գլխին, Հուսիկն ճամբից, մեջ տեղից սենց ճամբից դուս, սենց ուղիղ մշկով պարգած էր, արնաշաղախ։ Անմիջապես մոտեցել էր ամուսնուն և տեսել, որ նրա կրծքավանդակի հատվածից արյուն է հոսել։ Այդ վիճակում ինքն արդեն տեսնելով ամուսնուն օգնության կանչեր է տվել։ Իրեն են մոտեցել իրենց հարևաններ Մելիք Խաչատրյանը և նրա կին Անուշը։ Աշկերը բաց, ինչ որ բան էր ուզում ասել, չկարծավ արդեն գիտակցություն ինքը կորցրեր։ Այդ պահին արդեն իրենց է մոտեցել նաև իր որդին Գուրգենը և Արծրունը և Հուսիկ Զաքարյանին, ինչ որ ավտոմեքենայով տեղափոխել են Սևանի հիվանդանոց։ Գյուղամեջից հետ եմ եկել, իմ հետ էլերա իմ հորողբորդ տղան, հետ եմ եկել, հասել եմ հայա մեր արտի գլուխ, տեսել եմ, որ մարդիկ են հավաքված, արա քշել եմ, գացե կանգնել եմ, իջել եմ, մորս լացի ձենն եմ լսացել, որ Աշոտը հորդ մորթեց Արսենի հետ, Աշոտը հորդ մորթ էր, ու գողում էր, ես քարնված իրար վազ առաջ, տեսա հերս գետին ընգածա, տեղում մի հատ մեքենա կար կանգնած, ես այդ մեքենայի մեջ չորս տեղավորել եմ, տարել եմ հիվանդանոց։ 2018 թվականի հուլիսի 8-ին ժամը 21:35-ին ոստիկանության Սևանի բաժին, Սևանի բժշկական կենտրոն ՊԲ-ից ահազանգ է ստացվել այն մասին, որ իրենց մոտ կտրած ծակած վերքերով բժօգնությանը տեղափոխվել Գեղարքունիքի մարզի Գեղամահվան գյուղի բնակիչ Հուսի Գուրգենի Զաքարյանը, ով նույն օրը ժամը 21:55-ին ստացված մարմնական վնասվածներից մահացել է։ Դեպքից հետո մեր նկարահանող խումբը եղել է Գեղամահվան գյուղում և արձանագրել մի շարք ուշագրավ հանգամանքներ։ Վիճաբանություն տեղի ունեցել է այս հատվածում։ Տիակի հայտնաբերումն էլ նույնպես տեղի ունեցել այս հատվածում։ Գեղարքունիքի մարզային քչական վարչությունում հարուցվել է քրեական գործ։ Պաշտպանության քրեական օրենսգրքի 104-րդ հոդվածի 2-րդ մասի 7-րդ կետի հատկանիշներով Դժողի եղբայրը Խաժակ Զաքարյանը ևս փաստում է։ Նրանց միջև նախկինում որևէ տարաձայնություն չի եղել և ներկայացնում մանրամասներ դեպքի օրվանից։ Շուտով շտրակ կա, որ հաց են տալի, այդ սրա համար որ վիճաբանություն տեղի ունեցել մինչև այդ։ Անցել մեր 3-4 ժամ
Ինչքան անցա, նա գնա նրանք գիտեն, թե ինչ եզրակացությամբ պետք է պարտադիր այդ Վնաստան, չարգործնիշում մենք դեզան մենք խփենից ոչ։ Նրանք երկու հատը հարձակվել են, այդ չարգործությունը կատարել են։ Քրեական գործով երկու անձ ձերբակալվել է։ Հարազատները վստահեցնում են հենց նրանք են վերջ դրել Հուսիկ Զաքայանի կյանքին, այլ տարբերակ չի կարող լինել։ Դե չի կարող շվարկազինը։ Պատակամարտինով կարա կարի ճանապարհին ծեծի թողեցա։ Կնշեք, թե այս պահին դուք Գեղամավան գյուղում ինչ աշխատանքներ եք իրականացնում։ Այս պահին մենք իրականացնում ենք ծառայություն Գեղամա գյուղում, որպեսզի ոչ մի խոչընդոտ չառաջանա երկու ընտանիքների միջև։ Ինչը կարող էր պատճառ հանդիսանալ նման ողբերգության։ Կողմերը չեն հերքում հուլիսի 8-ին հուղարկավորությունից հետո ժամը 14-ից 15-ի սահմաններում վիճաբանություն է տեղի ունեցել, որին մասնակցել են Աշոտ Աբրահամյանը, Հուսիկ Զաքարյանի քենակալի որդի Արման Սարգսյանը, Հուսիկի որդիներ Վահե և Վիգեն Զաքարյանները և ինքնությունը չպարզված մի շարք անձիկ։ Վիճաբանության ընթացքում Աշոտ Աբրահամյանը անտեսելով հասարակական վայրում վարքագծի կանոնները, դիտավորությամբ կոպիտ կերպով խախտել է հասարակական կարգը, բացահայտ անհարգալից վերաբերմունք դրսևորելով գտնվող անձանց նկատմամբ։ Այդ ամենը դրսևորվել է նաև բռնության գործադրմամբ։ Կարճ ժամանակից կողմերն այդտեղից հեռացել են, բայց ինչ էր տեղի ունեցել թաղման արարողությունից հետո և ինչու է Հուսիկ Զաքարյանը սպանվել հենց իր տան դիմաց։ Փորձել ենք պարզել հենց դեպքից ժամերած։ Ի դեպ, դեռևս այդ օրերին և այդ պահերին հարազատները կասկած անգամ չունեին, որ թաղման ժամանակ խուլիգանություն կատարողն էլ հենց հեղինակն էր դաժան սպանության։ Ինչպես արդեն նշեցինք, հուլիսի 8-ին Գեղամավան գյուղում տեղի էր ունեցել Վաչագան Մովսիսյանի հուղարկավորության արարողությունը։ Արարողությանը մասնակցել էին մի շարք անձիկ, ընտանիքի անդամներ, բարեկամներ, համագյուղացիներ և ոչ միայն։ Իմ հուլիսի 8-ին իմ աղջկա, այս մեծ աղջկաս, սկեսրոջ հոր հուղարկավորություններ։ Տանը խորհրդակցեցինք, ով գնա, չգնա, ես գնացի ամուսինս և Աշոտը։ Արսենը այդպեսի տեղեր չէր գնում, քանի որ առողջական խնդիրներ ուներ և անընդհատ բուժման մեջ էր։ Գերեզմանատանը հողարկավորությունը կատարելուց հետո արդեն մասնակիցներ միջել են գյուղի ակումբ, որտեղ տրվել է հոգեհացը։ Ժամը 15-ի սահմաններում, երբ բոլոր հյուրերը միաժամանակ դուրս են եկել իր ակումբից, Գուրգեն Զաքարյանը նույնպես դուրս է եկել և չսպասելով հարազատների դուրս գալուն, հեռացել է ակումբի մոտից իր ավտոմեքենայով։ Արտյուն Զաքարյանի հետ, ով իր հոր եղբոր որդին է, գնացել է Երևան քաղաք, սակայն ժամը 16-ից 17-ի սահմաններում եղբայրը Վահեն զանգահարել է իրեն և ասել, որ ակումբից դուրս գալուց հետո իրենց հարևան ընկեր Աշոտ Աբրահամյանը ալկոհոլ օգտագործած վիճակում ակումբի մոտ վիճաբանել է իրենց հետ, հայհոյանքներ տվել իրենց և քաշքշուկ առաջացրել։ Մարդկանց դուրս գալուց հետո ինքը մնացել է զալում։ Ավելի շատ խմիչք օգտագործելուց հետո իմ մորքուրի տղա Արմանի հետ ունեցել է թեթև խոսակցություն։ Չեմ կարող ասեմ ինքն է Արմանին շուտ ասել, թե Արմանը Իրանը, Արմանը Իրանը պետք է ասացած լի Աշոտիկ, որ Աշոտը Աշոտիկից նեղվել է։ Աշոտը Իրանը ցուլ, ցուլն է մորքրիս տղենա, մականուննա ցուլ, իր անունը Արմանը։ Դրանից վիճաբանություն է տեղ ունեցել իմ իմանալով։ Հելերեն դրսին իրար քաշքշել են, դաժե ինքը Արմանին խփել է։ Միմյանց մականուններով դիմելու փաստից նեղ սրտած և ալկոհոլի ազդեցության տակ գտնվող երիտասարդները շարունակել են վիճաբանությունը։ Ուղեկցվել է բարձր հայհոյանքներով, խուլիգանությամբ, որի ընթացքում կողմերը ցանկացել են կարգի իրավել Աշոտ Աբրահամյանին, սակայն չի ստացվել և տեղի ունեցել փոխադարձ ծեծ։ Այդքան իմ աղբերները տեղ չեն ելել, հետո որ աղբերս վերևից լուսամուտից տեսերա, որ ցածրը քաշքշուկ է, դեռ ունենում իր պատմելու, որ ինքը իջեց ցած, որ բաժանի Աշոտը վրացե իմ աղբորն էլա քֆուր արե, որ իր կոմիս չի, որ իմ մորքրի տղեկին բան ասի, դե Աշոտը մեր ընկերն է ելել, մենք շատ մոտիկ ենք ելել իրար հետ։ Ասիր Աշոտ, ասիրա, ոնց քեզ օգնեմ, դու իրեր տպում եք, ես կանի օգնեմ, բաժանեմ, բայն մերը հայոր է, բայն իրան մատ խպել եք է տուն, բայց կռիվը դեղ էլի շարնակ վերա։ Հանկավորությունից հետո ինչ վիճաբանություն էր առաջացել ու որն էր եղել պատճառը, թերևս ամենակարևորը։ Ուղիղ ժամը երկուսներ համարյա, մեկ էլ տեսա հայրը եկավ, բայց ասի Աշոտը ուր է, ասավ ես չեմ տեսել,
Իմացան, որ Աշոտը այդտեղ է, զանգել կանչել են։ Ջղայնաց ասի, գնա տղայիդ բեր, ինչ ես թողել, մենակ այդտեղ։ Ուրեմն խնջույքից հետո, միջոցառումից հետո հավաքվել են մորաքրոջ տղաներով, չեմ իմանում ինչ են ասել իմ տղային, ինչ չեն ասել։ Այս տղաները ինչ են ասում, մեկը խփում է գլխին տղայիս, որ խփում է, նա ջղայնանում է։ Մորաքրոջ տղաները, մեկի անունը ասին Արման է, գցում է ոտերի տակ։ Հուսիկի, տուժողի, երեք տղաներից մեկը փոքրը Վահե անունով, կարող ծեծում է գլուխը։ Ուրեմն նշանակում է դուրս են եկել, դրսում շարունակել են, միջապտեպը տեղի ունեցել ժամը 4-ից 5-ի սահմաններում։ Վիճաբանություն, որի ընթացքում մարմնական վնասվածքներ են ստացել Վահե Զաքարյանը և Աշոտ Աբրահամյանը։ Տղաները միմյանց կրկին են հանդիպում, այս անգամ արդեն գյուղամիջյան ճանապարհին, գյուղապետարանին հարող տարածքում։ Ինձ զանգահարել է իմ աղջիկը, ինքը գնացել էր այնտեղ Սուրբ Սարգիս եկեղեցի, և զանգ ստացա, որ հասեք, եղբորդ այստեղ ծեծում, սպանում, մորթում են, բառացի եմ կրկնում, հասեք, սպանեցին։ Ես դեռ մոմերը չէի վառել, ստացա երկրորդ զանգը, ինչ եղակ, հասեք, ես ինքս եմ զանգահարել տուն, մայրիկիս եմ տեղեկացրել, հայրս, երբ երկրորդ զանգ, առաջին անգամ երբ զանգը ստացա, իհարկե զանգեցի տուն, երբ երկրորդ անգամ զանգը ստացա, արդեն 5 րոպեի երևի տարբերություն կար, հասեք ինչ եղակ, զանգահարեցի մտածելով, թե ինչ է եղել, ինչի չեն գնացել, և մայրս ասաց, որ հայրդ արդեն գնացել է, էլ տեղյակ չեմ։ Աղբերս էլ էր մյուս աղբորս հետ տուն գալուց, երկու աղբեր գյուղամիջին ճանապարհին, նորից Աշոտը հետաեկել աղբորս դեմ, աղբորս նորից ակֆուրարը խփելա։ Այդտեղ իմ համագյուղացի Բաղդասարը մեքենայով պատահի, իմ երկու աղբորը բերելա տունը, մի աղբերս եկել է իրա Սևան կվարծիրեն, այն մի աղբերս տանը քնելա։ Ուրեմն գնացել եմ, ճանապարհին մեքենա եմ կանգնեցրել, պատահական, խնդրում եմ ասի ինձ ասրեք, այդ արարողությունների սրահը, ակումբը։ Մինչև ակումբ հասնելը ես ասա տղաս գրասենյակի դռանն էր, գյուղապետարանի համայնքապետարանի դրաններ, առնաշաղախ, երակները կտրած, քիթը ջարդած։ Ես Աշոտին տեսել եմ ակումբի դիմաց, ծեծված, ջարդված, առնաշաղախ, քիթը կոտրված, ու շորեն ամբողջովին արուն էր ու թաց էր։ Ինձ հետագայում լսեցի, որ ուշաթափվել է նաև Աշոտը ու ջուր են լցրել վրան։ Իմ պաշտպանյան Աշոտ Աբրամյանը նշում է, որ ինքը որից եկերպ չի հիշում իրեն, ովքեր են ձեզ ենթարկել և այդ մարմնական վնասվածքները որտեղից է առաջացել։ Էն եղբայրը գյուղի մեջ է, իմացել էր, գյուղացիներն ասել էին, եղբորը ծանր, դաժան ծեծի են ենթարկել, շատ վատ է, մամերց, ընկած, եկել հասել էր մեր տուն Վասկով, որ Աշոտին այդ վիճակում տեսել էր, արդեն երեկոյանում էր, էլ մնացածից տեղյակ չէ, ինչ է տեղի ունեցել։ Տնից դուրս գալուց ես իրանց երկու աղբորը նկատել եմ մեր տնից երևի 200 մետր հեռավորության վրա։ Կանգնած խոսում էին, մի հատ ուրիշ մեքենա էր կանգնած, իրանք էլ կողքը կանգնած խոսում էին։ Կարամ հիշեմ, որ Արսենի վրիշորը մկանգույն կուրտկեր, իրա ամեն օրվա։ Էլ մնացածը չեմ կարեմ հիշեմ, քանի որ կարիք չի էլ է, ես Իրանը հնես պատկերացնեմ, որ միշտ հիշեմ ինչ օրեր էր հակը։ Իսկ երբ Գուրգենը գյուղամիջից տուն է վերադարձել իրենց տան դիմացի այդ փողոցի վրա ճանապարհին, տեսել են, որ մեծ թվով մարդիկ են հավաքված, այդ պահին չեն հասկացել, թե ինչ է եղել, մոտեցել են հավաքված անձանց, մեքենան կանգնեցրել և իջնելով մեքենայից լսել լացի ձայներ, այդ ձայնից ճանաչել է մորձայնը, ով բղավել է, որ հուսիկին սպանեցին։ Մորձայնը լսելով ինքնանմիջապես մոտեցել է այդ ամբոխի մեջ գտնվող մորն ու տեսել, որ հայրը գտնվում է մեջքի վրա գետնին, ասֆալտին պառկած, արյունոտված վիճակում։ Հուսիկը ոչ կռվի դեպքին այել է, ոչ կռվի մեջ այել է, ոչ մի բան չէլ է, ոչ մի բան ինքը խավար չէլ է, ամեղ մարդուն ճամբի վրեն կան դիտավորյալ դաժանաբար, դաժանաբար, Հուսիկի բոլոր մարմինը կաբութ լողագա, բոլոր մարմինները, Իրանը սպաներ են, կծեր են, ցավ քիչ չի, թեկվեր են սպանված մարդուն, թապկերով են քան են խպել, խպած տեղից քանի մետր խպելով բերել են մեր արդի մոտ, որ ես ընդեմ մոտիկ տենա, ադ ես մարդուն բդի կախ են,
ցմանել ափսոս, որ իրանք բայց այդ հացն ուտեն, իրանք բդի կողպեն։ Ըստ համապատասխան տվյալների, որոնք հայտնի են ինձ հարազատների, ինչպես նաև գործում եղած փաստերի հիման վրա, Արսեն Աբրահամյանը, ով հանդիսանում Աշոտ Աբրահամյանի հարազատ եղբայրը, բնակվում է նույն գյուղում, բայց այլ հատվածում, այլ տան։ Լսել է, որ իր եղբորը, Հուսիկի տղաները եւ այլ անձիկ դաժանաբար ծեցի ենթարկել, որից հետո ինքը արագ վազելով նույնիսկ գնացել է հայրական տուն, Սակ Աբրահամյանի տուն, քանի որ Սակ Աբրահամյանը, այսինքն Մեղադրյանների հայրը, ապրում են Աշոտ Աբրահամյանի կնոջ և քրոջ հետ։ Տեսնելով եղբորը այդ վիճակում, հարցրել է ինչ է եղել, որից հետո վերջինս խոհանոցից վերցնելով խոհանոցային դանակը, քայլել է դեպի Հուսիկի առանձնատան տարածքը, հանդիպելով Հուսիկին, Հուսիկ Զաքարյանի կողմից նրան հնչեցվել է սեռական բնույթի հայհայանքներ, կոպտել է, վիրավորել է, որից հետո ինքը 3-ից 4 անգամ հարդանակով հարված է հասցրել Հուսիկ Զաքարյանի կրծքավանդակի շրջանին, որն էլ հետագայում հիմնավորվել է համապատասխան փորձակության եզրակացություններով, որ այո, դանակի 4 հարված է մասնավորապես կրծքավանդակի շրջանում, որն էլ առաջացրել էր դժողի մահը։ Վրեժխնդրություն, պատահականություն, թե չգիտակցված քայլերի անդառնալի հետևանքներ, թերևս մի անհերքելի փաստ է առկա, բոլորովին անսպասելի մարդկային մի կյանք ենթադրվել կիսատ թողնելով բազմաթիվ նպատակներ, դիշտ և ցավ պատճառելով մտերիմներին։ Նախաքննությամբ ձեռքբերված բավարար ապացույցների համակցությամբ պարզվել է, որ Հուսիկ Զաքարյանին ապօրինաբար կյանքի ձրկել են Աշոտ Աբրահամյանը և նրա եղբայր Արսեն Աբրահամյանը։ Կատարված նախաքննության ընթացքում պարզվել է, որ սույնքրեական գործով հանցակիցներից Արսեն Աբրահամյանը հանցանքը կատարելու պահին գտնվել է անմեղսունակության վիճակում, իսկ Աշոտ Աբրահամյանը մեղսունակ վիճակում։ Ուստի, քրեական գործով որոշում է կայացվել Արսեն Աբրահամյանի վերաբերյալ բժշկական բնույթի հարկադրական միջոցներ կիրառելու, վարույթ հարուցելու և առանձին վարույթ առանձնացնելու մասին։ Գործում կան էական փաստեր, որոնք կարող են փոխել ողջ գործի ընթացքը։ Դեպքի արդիվ հարուցված քրեական գործի շրջանակներում եղբայրներ Աշոտ և Արսեն Աբրահամյաններին մեղադրանք էր առաջադրվել քրեական օրենսգրքի 104-րդ հոդվացի 2-րդ մասի 7-րդ կետով։ Միայն Արսենն էր, որ իրեն առաջադրված մեղադրանքն ընդունել էր։ Անձին, երբ որ կյանքի ձրկելու հետ կապված հարց է առաջանում, պետք է նախ և առաջ դիտարկել, արդյոք վերջինս որոշ շարժ առիթ ունեցել է, վրեժխնդրության ծարավ լինի կամ այլ հարցեր, դրանք այս պահին այդքանել էական չեն։ Ըստ երևույթի Աշոտ Աբրահամյանը չի ունեցել, հատկապես այն փաստից ելնելով, որ այդում նաև դուժողի կինը նշում է, որ հարաբերությունները բավականին շատ լավ էին, իրար տոն հաճախ էին գնում, իրար տոն շատ հաճախ հաց էին ուտում, այսինքն արի երևույթ նորմալ հարևանական հարաբերություններ է եղել, թեև նույնիսկ պետք է շեշտադրենք, որ Աշոտի քույրը հանդիսանում էր դժողի կնոջ քրոջ հարս, այսինքն բարեկամական խնամակական կապ եւս նրանք ունեցել են, եւ որևիցե խնդիր նրանց միջեւ արգա չի եղել, որ կարող էր հիմք հանդիսանալ Աշոտ Աբրահամյանի կողմից վրեժխնդրության ծարավից ելնելով ապօրինաբար Մեկալյանդին կյանքի ձրկելը։ Աշոտն այն վիճակում չէր, ես ինքս որպես ականատես, որպես, քանի որ ես եմ տեսել իրեն ծեծված, ջարդված, գրեթե կիսամեռ, կասեի, որ ինքը տնից դուրս գալու ի վիճակի չէր։ Մենք իրեն ներս ենք տարել կիսագրկած, գրեթե կիսամեռ, և հետո առաջին բուժօգնությունը, քանի որ մայրս նաև սովորել է բուժքրոջ մասնագիտություն, ինքն է ցուցաբերել տանը։ Նույնիսկ դատական նիստերի ընթացքում, եթե դուք շարունակիք հետևողական լինել, ապա առերևույթ բոլոր անձիկ կարող են դա տեսնել ակնհայտ, և որ որևիցե կողմ, թե կուս ինչ-որ մի բարի շնորհիվ փորձի Աշոտ Աբրահամյանին վիրավորել, Արսեն Աբրահամյանը իր հուներից դուրս է գալիս, այսինքն երբ որ մեծ եղբայրը, տեսնելով իր փոքր եղբորը ինչպես են ծեծի ենթարկել ու արտակնապես այն վիճակն է, որ մարդը արդեն հնարավոր է մահանալ, մեծ եղբայրը պարզապես էլ չէ կարողացել այդ ամենին դիմանալ և գնացել այդ քայլին։ Իսկ Աշոտ Աբրահամյանի վիճակը այնպես չէր, որ ինքը կարողանար ինքնուրույն տեղաշարժվել, այն էլ ինչ-որ գործողություններ անելը։ Արսենն ունի հոգեկան առողջության հետ
հետ կապված լուրջ խնդիրներ, փաստում են տղայի հարազատները։ Ուստի վերջինիս վերաբերյալ նշանակվել է դատահոգեբուժական և դատահոգեբանական համալիր փորձաքննություն։ Ստացված եզրակացության համաձայն Արսեն Աբրահամյանը համաձայն ներկայացված բուժփաստաթղթերի 2005 թվականից տառապել և տառապում է օրգանական զառանցական կամ այլ կերպ ասած շիզոֆրենիանման խանգարում հոգեկան հիվանդությամբ։ Իրավախախտում կատարելու պահին փորձաքննվողը գտնվել է վերնշված հիվանդագին վիճակում, առարկա կատարել է ցնորազառանցական ապրումների ազդեցության ներքո, որը զրկել է նրան գիտակցել իր գործողությունների վտանգավորությունը և ղեկավարել դրանք։ Ներկայումս նա նույնպես չի կարող գիտակցել իր գործողությունների վտանգավորությունը և ղեկավարել։ Նա ունակ չէ իրադարձությունները ճիշտ ընկալել, վերարտադրել և ճիշտ ցուցմունքներ տալ։ Ուստի, իրեն մեղսագրվող առարկի նկատմամբ Արսեն Աբրահամյանին հարկ է ճանաչել անմեղսումակ։ Ներկահոգեկան վիճակով Արսեն Աբրահամյանը չի կարող մասնակցել դատակրճական գործողություններին, վտանգ է ներկայացնում ինչպես իր, այնպես էլ շրջապատի համար և կարիք ունի հարկադիր բուժման, հատուկ հսկողության, հոգեբուժական բաժանմունքի պայմաններում։ Հենց այս եզրակացությունը հիմք հանդիսացա, որպեսզի Արսենի մասով քրեական գործը այլ ընթացք ստանա։ Իմ կողմից վկայակոչված դատահոգեբուժական, դատահոգեբանական համալիր փորձաքննության եզրակացությունը ստանալուց հետո Աշոտ և Արսեն Աբրահամյաններին առաջադրված մեղադրանքը բնականաբար փոփոխվեց։ Աշոտ Աբրահամյանին մեղադրանք առաջադրվեց Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 104 հոդվածի առաջին մասով և 258 հոդվածի երկրորդ մասով նախատեսված անձնավոր առարկներ կատարելու համար։ Իսկ Արսեն Աբրահամյանը, քանի որ անմեղ սունակ անձ է, անմեղ սունակության գործով արդեն առանձին վարույթով քննության առարկա է դարձել։ Արսենը ունեցել է հոգեկան խնդիրներ, բայց ոչ մեկին չի խանգարել։ Նա մեր հարևանն այլ է, մենք իրանը շատ լավ ընդուներ ենք, իր հետ լավ է շփում այլ է, այդ ոչ մի բանի չի խանգարել իր այդ հոգեկան վիճակը։ Կարող է իրանց տանը իրանց խնդիրների մեջ խանգարելա, մենք պատմամ չենք տեսել այդ մարդից։ Նշենք, որ Արսեն Աբրահամյանը, ով այժմ բուժում ստանալու նպատակով գտնվում է Սևանի հոգեկան առողջության կենտրոնում, ամուսնացած է և իր խնամքին ունի երկու անչափահաս երեխաներ։ Մեղադրական եզրակացությունը թերի է կազմված, նրանում հստակ տարանջատված չեն, թե դեպքի ժամանակ եղբայրներից ով կոնկրետ ինչ գործողություններ է կատարել։ Անորոշություն կա շարադրանքներում, նշում է Ամբաստանյանի պաշտպանը։ Մեղադրական եզրակացությամբ և մեղադրանք առաջադրելու մասին որոշում, երբ որ մենք նայում ենք, ըստ երևույթի չէ լերևում նախանության մարմինը հանցակազմի ամբողջ տարերն ինչպես է պահպանել, որովհետև երբ որ դա մեղադրող դատախազի կողմից հրապարակվեց մեղադրական եզրակացության եզրափակիչ մասը, այսինքն այն հատվածը, թե Աշոտ Աբրահամյանը ինչ ունի մեղադրում, առ երևույթ որևէ հստակեցում չկա, անորոշ է, նրանք երկուսով վերցրեցին խոհանոցից դանակը, գնացին Հուսիկ Զաքարյանի առանձնատան հարակից տարածք և երկուսով սպանեցին, այսինքն առանձնացրած չէ ով ինչ գործողություններ է արել։ Ըստ երևույթի օրենքը նստակ ասում է, հանցագործությունը պետք է իր մեջ պահունակի հանցակազմի բոլոր 4 տարերը, մեր դեպքում օբյեկտիվ կողմը, այսինքն Աշոտ Աբրահամյանի գործողությունը առ երևույթ մեղադրական եզրակացությունը և մեղադրանքի որոշման մեջ առկա չէ, ինչը հակասում է օրենսդրությամբ սահմանված պահանջներին։ Գեղարքունիքի մարզի ընդհանուր իրավասության դատարանում դատավոր Վահագն Մելիքյանի նախագահությամբ արդեն մի քանի ամիս է, ինչ ընթանում են դատական նիստերը։ Դատակոչի ենթակա 20 վկաներից արդեն հարցաքնվել են 7-ը։ Հերթական դատական նիստին ներկա էր նաև մեր նկարահանող խումբը։ Օրեր առաջ տեղի ունեցավ սույն գործով հերթական դատական նիստը։ Դատարանը կողմերի համաձայնություն ստանալուց հետո թույլատրեց տեսաձայնագրում իրականացնել, որից անմիջապես հետո դատական նիստերի դահլիճ հրավիրվեց գործով վկահանդիսացող Թելման Դավթյանը, ով հայտնեց, որ ընտանիքի հետ միասին բնակվում է Գեղարքունիքի մարզի Գեղամավան գյուղում, ճանաչում է իր համագյուղացի Սահակ Աբրահամյանին և նրա որդիներ Արսեն և Աշոտ Աբրահամյաններին։ Սահակը բնակվում է որդու Աշոտի հետ, ճանաչում է նաև Հուսիկ Զաքարյանին, ով նույնպես Գեղամավանի բնակիչ է։ Իր առանձնատունը գտնվում է Սահակի առանձնատան անմիջապես հարևանությամբ, իսկ Հուսիկի առանձնատնից իր ու Սահակի տները գտնվում են փոքրինչ հեռու։ Կատարված դեպքից 15-20 րոպե առաջ տեսել է Հուսիկին, նրա հետ միասին սուրճ է խմել, զրուցել են, որից հետո Թելմանը տուն է գնացել։ Իսկ արդեն 7:30-ի սահմաններում Աշոտի և Արսենի հայրը Սահակը եկել է իրենց տուն և հայտնել կատարվածի մասին։ Թելման ելասով զանգի սկորի, զանգի միլիցիայի, ի՞նչ է եղել։ Տղաներս Հուսիկին խփեցին տանակով, ասեն տղաները ով, ում են գայլում ես, չգիտեմ ասել, թե Արսենն է, թե Աշոտն է, տեղյակ չեմ, զանգի սկորի, զանգի միլիցա և այլ և այլ։ Ես էլ ասենք նման բան չի արել կյանքում, չի իմ ոնց հավաքի, ինչ համար հավաքի, որ զանգի, առաջացել եմ
Եղամ Զաքարյան ներկանգնած իր ակնոջ քեզ հետ, ու դես ասավ ինչ եղա, ասես դեպքը պատահել, առաջանանք մինանք ինչա։ Մենք միասին առաջացել ենք դեպքի վայրը, որ բավականն էր ընդեղ, արդեն Հուսիկին տեղափոխում էին հիվանդանոց։ Առեստման ժամանակ Սահակը չի հերկել, որ Թելմանին նման խնդրանքով է դիմել, նշում է Վկան։ Պաշտպանական կողմն էլ հետաքրքրվեց, թե արդյոք Հուսիկը և Աշոտը նախկինում անձնական կոնֆլիկտներ ունեցել են, թե ոչ, որին Վկան պատասխանեց։ Ուրեմն ես իշքան իրանց գիտեմ, ճանաչել եմ Աշոտ Աբրամյանը, Արսեն Աբրամյանը, Հուսիկեստանը, թե սուրճ, թե ասենք հիշոր, հաց ուտել, Հուսիկը Զաքարյանը գործերանում միտեղ, Աշոտ Աբրամյան Արսեն իրան հետ աշխատում, հետին երստում են բավական իրենց հասցալի։ Ես ձեր պատասխանից հասկանամ, որ Այն որ Աշոտ Աբրահամյանի մարմնի վրա առկա են եղել մի շարք մարմնական վնասվածքներ, հաստատեց նաև Թելման Դավթյանը։ Դատախազը հետաքրքրվեց, թե արդյոք ինչը պատճառ հանդիսացավ, որ գյուղապետարանի մոտ ևս մի քանի անգամ միջադեպ ծավալվի։ Որ տեսավ գնում ենք տուն, ազատ դեմներս աղբորս խփեց։ Առանց որևէ բան խոսելու։ Ոչ։ Իսկ դեր երբ ինչ արեց։ Իմ եղբայրը բանը քաշ քշիներ, ասի պետք չի թող գնանք տուն, թող ինձ մենք գնանք տուն, մեզ բաժնում չթող, որ մորի բան չելա, դասի աղբեր խմածա, եկուս կետանք խոսանք, չի կարելի։ Պետք չեմ կարելի ներկայացնել։ Ինչ վիճակում էր, ճղան էր, գոռում էր, հազդում էր Եսյանին, դես չեմ կարաս։ Իսկ միջակը, արդակի տեսքը, ոնց էր։ Շորել է, քաշքը շատ ճղրտած, ու տածտ է։ Այլում բան տեսել է նրան։ Չէ։ Ձերկերը կտրտած։ Չէ։ Դաժե դանակցելու պահին իմ հորողբոր տղան մեր ազգակիցը մի փուպուճուրեն կոմից տեսրա, որ ինքը դանակը բերում է քցին կանալը, եկել են սխալ ցուցմունք տալուց, եկել են ուրիշ տեղ են մանեկը, բայց իմ հորողբոր տղու ասած տեղից են նույն դանակը գտե, ինքը տեսրա ոնց են տուն գալը, որ աղբերն առաջից մտնում, որը չէ, էդի լրիվ կա։ Դեպքի վայրում տեսնողներ շատ էր նենել, հարևանները ու վախենում են իրանց հորից, վախենում են, որ ինքը եկս դուրս գա, իրանցը վնասի։ Ասմա տեսա դանակն է տես։ Ասմա տեսա բերես մի բան ձեզ կցես չուրը կնաց, մացենտվի ասի ինչ ես կցը, որը ճիշտ է, տվել ապացույցը դեռևս դատարանում հետազոտված չէ, բայց քրեական գործով արդեն իսկ հարցաքննված վկաների կողմից հայտնած տեղեկությունը կարելի արդեն բարձրաձայնել, նետվել է մոտակա ջրատարը Աշոտ Աբրահամյանի կողմից։ Դատարանը նիստերի դահլիճ հրավիրեց նաև Հուսիկի որդիներից Գուրգեն Զաքարյանին, ով քաջատեղյակ էր վիճաբանության առաջացման դրդապատճառների մասին։ Մինչև դուրս գալը, դուք անվաստանյան Աշոտ Աբրահամյանի ոգերացի այդ սրահում, դեզ նկատել է, թե ինչ։ Նկատել է։ Ինչ է անում, ոնց որ բոլոր ժողովուրդը ինքն էլ նստած էր։ Ինչ որ բանը բաշխի ինքնում էր ծերուշ։ Այդ ժամանակ ոչ։ Իսկ կարող եք ասել ալկոհոլ օգտագործում էր ծերուշ։ Ինքը բաբշա ալկոհոլ օգտագործում էր, պետք է որ այդ ժամանակ էլ օգտագործած էր, եթե օգտագործած չլներ, այդ դեպքը չէր պատահի։ Դատական ընթացքում միջերոս հարցաքննվել են վկաներ, դժողի իրավահ հաջորդ վկայի կարգավիճակով և տվել են համապատասխան ցուցմունքներ։ Քրեական գործով դեռևս չհարցաքննված անձանց և քրեական գործում առկա մյուս ապացույցներին ներկապային չեն անդրադառնալ հասկանալի պատճառներով, որովհետև դրանք դեռևս հետազոտված ապացույցներ չեն։ Քրեական գործը դատաքննությունը դեռևս ընթացքի մեջ է։ Դեպքի կատարման օրվանից մեր ուշադրության կենտրոնում հայտնված քրեական գործը կշարունակվի լուսաբանել մեր հաղորդման շրջանակներում։ Ցավոք սրտի, այս շաբաթ տեղի ունեցավ ևս մեկ ողբերգական դեպք, որն իր բնույթով սարսափելի է։ Հաճախ եմ մեր եթերից փաստել, որ կան հանցագործության տեսակներ, որոնց մասին օրենքի լեզվով խոսելն անգամ մեղմ է։ 1970 թվականին ծնված ուսուցչուհու Դին հայտնաբերվել էր տանը,
բազմաթիվ կտրած ծակած վերքերով։ Որդին սպանել էր մորը։ Ինչն էր պատճառը եւ ինչ փորձաքնության տվյալներ են արդեն հայտնի, զորու է պատասխանել միայն նախաքնություն իրականացնող մարմինը։ 2019 թվականի ապրիլի 1-ին Երևան քաղաքի Գայի Պողոտայում գտնվող շենքերից մեկի բնակարանի խոհանոցի բազմոցին հայտնաբերվել է նույն բնակարանի 1970 թվականին ծնված բնակչի դին, կրծքավանդակի աչքեսի կողմնային մակերեսին եւ աչ ազրի վերին երրորդի առաջադրսային մակերեսին կտրած ծակած վերքերով։ Դեպքի վերաբերյալ ոստիկանության Նոր Նորքի բաժինը հազանգ է հնչել շտապօգնության ծառայության 5-րդ ենթակայանից։ 2019 թվականի ապրիլի 1-ին ժամը 15:15 սահմաններում Նաիրա Սեյրանի Մեջանյանը վերադարձել է տուն, մտել բնակարանի խոհանոց և որտեղ գտնվել է որդին Հակոբ Արտակի Խանամիրյանը։ Խոհանոց մտնելուց 1 րոպե անց Հակոբ Խանամիրյանը խոհանոցային դանակով 3 անգամ հարվածներ է հասցրել մորը Նաիրա Սեյրանի Մեջանյանի մարմնի տարբեր մասերին, որպիսի պայմաններում Նաիրա Մեջանյանը տեղում մահացել է, իսկ Հակոբ Խանամիրյանը խոհանոցում, այսինքն դեպքի վայրում թողնելով հանցագործյան գործիք խոհանոցային դանակը, դիմել է փախուստի։ Անմիջապես դեպքի վայրը մեկնել քնչական եւ օպերատիվ խումբ, որտեղ իրականացված անհետաձգելի քնչական եւ օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվել է, որ 1970 թվականին ծնված կնոջը կյանքի հետ անհամատեղելի վնասվածքներ պատճառել է որդին, ծնված 1994 թվականին։ Վերջինս առերևույթ հանցագործություն կատարելու կասկածանքով ձերբակալվել է։ Խոհանոցի բազմոցին հայտնաբերվել է նշված բնակարանի բնակիչ 1970 թվականի ծնված Նաիրա Սեյրանի Բեջանյանի դին, կրծքավանդակի աջ կողմնային մակերեսին ծակած կտրած վերքերով 2019 թվականի ապրիլի 1-ին հիշել հանցագործությունը կատարելու կասկածանքով Երևան քաղաքի Նոր Նորքի առաջին զանգվածի Գայի Պողոտա առաջին շենքի բակից ոստիկանության Նոր Նորքի բաժինը բերման ենթարկվել Հակոբ Արտակի Խանամիրյանը, ով նույն օրը ներկայացվել է վարույթն իրականացնող մարմնին եւ ապրիլի 2-ին ապօրինաբար Նաիրա Մեջանյանին դիտավորությամբ կյանքի զրկելու կասկածանքով Հակոբ Արտակի Խանամիրյանը ձերբակալվել է։ 1994 թվականին ծնված բնակիչը ցուցմունք է տվել այն մասին, որ իրենց տանը կենցաղային հարցերի շուրջ ծակած վիճաբանության ժամանակ խոհանոցային դանակով 2 անգամ հարվածել է մորը, պատճառելով մահ։ Դեպքի վայրից հայտնաբերվել եւ արգրավվել է հանցագործության գործիք հանդիսացող դանակը։ 2019 թվականի ապրիլի 4-ին Հակոբ Արտակի Խանամիրյանին մեղադրանք է առաջադրվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 104 հոդվածի առաջին մասի մասով եւ նրա նկատմամբ որպես խափանման միջոց է ընտրվել կալանավորումը։ Իսկ հանցագործության դրդապատճառի վերաբերյալ դեռևս նախաքննությունը շարունակվում է եւ նախաքննության ընթացքում կպարզվի նաև հանցագործության կատարման դրդապատճառները։ Ըստ տեղեկությունների, երիտասարդն ունի հոգեկան առողջության հետ կապված խնդիրներ, իսկ թե եղել է արդյոք մեղսունակ, թե ոչ, պարզ կդառնա միայն փորձաքնության ավարտից հետո։ Անցած շաբաթ արդեն իսկ նշեցի, որ վերջին շրջանում ավելացել են նաև խուլիգանական դրդումներով հանցագործության դեպքերը։ Միայն նախորդ շաբաթ գրանցվել էր դանակահարության մի քանի դեպք, ընդ որում դեպքերը տեղի էին ունեցել Էրեբունի վարչական շրջանում։ Հերթական ահազանգը հնչել էր Էրեբունի բժշկական կենտրոնից, որտեղից հայտնում էին, որ իրենց դիմաց քաղաքացին ստացել է ծանր մարմնական վնասվածքներ։ Պարզվել է ենթադրյալ հանցագործություն կատարած անձի ինքնությունը, ով արդեն իսկ ձերբակալվել է։ 2019 թվականի մարտի 25-ին ժամը 03:40-ին Երևանի բժշկական կենտրոն փակ բաժնետիրական ընկերությունից ահազանգ է ստացվել Հայաստանի Հանրապետության ոստիկանության Երևանու բաժին, որ ձախ կրծքավանդակի հետին մակերեսի, ձախ գոտկային շրջանի եւ ձախ նստատեղի կտրած ծակած վերքերով ախտորոշմամբ բուժօգնության է դիմել 1990 թվականին ծնված մի երիտասարդ։ Պարզվել է, որ երիտասարդը ծանր մարմնական վնասվածքները ստացել է մարտի 25-ի գիշերը ավտոմեքենան արագ վարելու շուրջ ծակած վիճաբանության ժամանակ։ Դեպքի արդի Վերեբունի եւ Նուբարաշեն վարչական շրջանների քնչական բաժնում քրեական օրենսգրքի 112-րդ հոդվածի առաջին մասով հարուցվել է քրեական գործ։ Ձեռնարկված քնչական գործողությունների եւ օպերատիվ միջոցառումների արդյունքում տվյալներ են ձեռքբերվել դեպքի մի շարք հանգամանքների, դեպքի վայրի, շարժառիթի, ենթադրյալ հանցագործություն կատարած անձի ինքնության վերաբերյալ։ Կասկածյալը հանդիսանում է դժողի ընկերը, ծնված 1989
2019 թվականին, ով արդեն իսկ ձերբակալվել է։ Վերջինս արձակնվել է դեպքի հանգամանքների շուրջ, միաժամանակ հայտնելով, թե որտեղ է նետել հանցագործության գործիք հանդիսացող դանակը։ Նախաքննության ընթացքում ձեռք բերված ապացույցների համակցությամբ պարզվել և հիմնավորվել է, որ 2019 թվականի մարտի 25-ի ժամը 03:00-ի սահմաններում Նուբարաշեն վարչական շրջանի 6-րդ փողոցի առաջին հասցեի դիմաց վիճաբանությունը տեղի ունեցել Ա. Դանելյանի և Զ. Քեշյանի միջև, որի ընթացքում Զ. Քեշյանը իր մոտ եղած փակվող ծալվող դանակով հարվածներ է հասցրել Ա. Դանելյանին։ Կատարված բացատրական աշխատանքների արդյունքում Զ. Քեշյանը 2019 թվականի մարտի 25-ին ինքնակամ ներկայացել է վարույթն իրականացնող մարմնին և խոստովանական ցուցմունք է տվել, մասնավորապես հանգամանալիս նշել է դեպքի հանգամանքները, ինչպես է դանակով հարված է Ա. Դանելյանին։ Վերջինիս մեղադրանքի առաջադրվել ՀՀ քրեական օրենսգրքի 112-րդ հոդվածի առաջին մասում։ Առաջադրված մեղադրանքում իրեն մեղավոր է ճանաչել։ Կատարվել է դեպքի վայրի զննություն, հարցակնվել են ականատես վկաներ, արգրավել են դեպքի օրը ենթադրյալ հանցագործությունը կատարած անձի հագին եղած հագուստները, որոնց վրա հայտնաբերվել են առնանման հետքեր։ Մեղադրյալի մասնակցությամբ կատարվել է քննչական փորձարարություն, որի ընթացքում վերջինս մատնացույց է կատարել դեպքի վայրը, այնուհետև մատնացույց է կատարել այն վայրը, որտեղ նետել է հանցագործության գործիք հանդիսացող դանակը։ Սակայն քննչական փորձարարության ընթացքում դեռևս դանակը չի հայտնաբերվել, ներկա պահին լայնածավալ օպերատիվ հետախուզական միջոցառումներ են կատարվում հանցագործության գործիք հանդիսացող դանակը հայտնաբերելու ուղղությամբ։ Վիճաբանության շարժառիթը եղել է այն հանգամանքը, որ Ա. Դանելյանը, լինելով ալկոհոլի ազդեցության տակ, մեքենան վարել է շատ արագ, իսկ Զ. Քեշյանը, գտնվելով նույն մեքենայի մեջ, վտանգ զգալով իր կյանքի համար, դիտողություն է կատարել Ա. Դանելյանին, զգուշացնելով, որ դանդաղեցնի մեքենայի շարժը։ Մի քանի անգամ դիտողություն կատարելուց հետո նրանց միջև վիճաբանություն է առաջացել, որը հետագայում փոխադարձ քաշքշուկի է ենթարկվել, ինչի արդյունքում էլ դանակարություն տեղի ունեցել։ Քրեական գործով էական նշանակություն ունեցող հանգամանքներ պարզելու նպատակով նշանակվել են դատաբժշկական և դատակենսաբանական փորձաքննություններ։ Նախաքննությունը շարունակվում է։ Միջոցներ են ձեռնարկվում դեպքի հանգամանքների լրիվ, օբյեկտիվ և բազմակողմանի քննությունն ապահովելու ուղղությամբ։ Օրերս Գյումրի քաղաքում անչափահասի ինքնասպանության վերաբերյալ մամուլում տարբեր տեղեկություններ և վարկածներ շրջանառվեցին։ Դրանցից մեկն էլ տասնամյա տղայի համակարգչային խաղերով տարվելն էր։ Փաստի արդիվ քնչական կոմիտեի Շիրակի մարզային քնչական բաժնում հարուցվել է քրեական գործ, նախաքննություն իրականացնող մարմինը հաշվի առել և քննություն է տանում բոլոր հավանական վարկածները ստուգելու ուղղությամբ։ Այդ թվում այն վարկածը, որ հնարավոր է, որ երեխան պարզապես խաղ է խաղացել, իրեն կապ կպել և արդյունքում տեղի ունեցել այս ողբերգությունը։ Հիշեցնեմ, որ երկու շաբաթ առաջ էր, որ շարֆով իրեն կապ կպելու և երկհարկանի մահճակալից թռնելու արդյունքում մանկահասակ երեխա էր մահացել։ Իհարկե դեռ վաղ է համեմատություններ անելը, սակայն կատարված դեպքերը ստիպում են մեզ ծնողներիս, որքան հնարավոր է զգոն լինել։ 2019 թվականի մարտի 29-ին ժամը 17:30-ին Գյումրու շտաբ բժշկական օգնության կայան փակբաժնետիրական ընկերությունից Հայաստանի Հանրապետության ոստիկանության Շիրակի մարզային վարչության Գյումրի քաղաքի Մուշի բաժին ահազանգ է ստացվել այն մասին, որ Գյումրի քաղաքի տնակներից մեկում հանկարծամահ է եղել տղայ երեխա 2008 թվականին ծնված Գալոյանը։ Դեպքի վայրը մեկնել օպերատիվ խումբը և պարզել է, որ ոչ թե հանկարծամահ է եղել, այլ երեխան ինքնասպանություն է կործել։ Հարուսվել է քրեական գործ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 110-րդ հոդվածի առաջին մասով։ Նախնական տվյալներով անչափահաս ինքնասպանություն է գործել իրենց տնակում գոտիով բասկաթորի հետնամասում տեղադրված աթոռակից կախվելու միջոցով։ Այս տեղեկություններն իրավապահներին հայտնել է տղայի մայրը, ով այդ օրը եղել է աշխատանքի։ Կատարվել են անհետաձգելի քննչական և դատավարական գործողություններ, դեպքի վայրի զննությամբ հայտնաբերվել է Դավիթ Գալոյանի անձնական օգտագործման Samsung տեսակի բջջային հեռախոսը, որը վերցվել է, գտնվել է տանը միայնակ, նրան հայտնաբերել է մայրը նույն օրը ժամը 17:00 սահմաններում և աշխատանքից վերադարձել է տուն։ Նախ հայտնաբերել է բազմոցին նստած դիրքով, կարծելով, որ երեխան կնած է։ Այնուհետև մայրը հայտնաբերել է երեխայի պարանոցին իրս գոտին։ Հարուցված քրեական գործի շրջանակներում նշանակվել են դիակի դատաբժշկական և դատահետքաբանական փորձաքննություններ։ Մայրը չի հիշում, թե ինչ դիրքով է
եղել գոտին, իշտ իրկով է եղել երեխան։ Միայն հիշում է, որ հայտնաբերել են ստաս իրկով։ Դուրը գտնվել է փակ վիճակում, ըստ մոր հայտարարության։ Այն միշտ երեխան փակել է ներսից, բանալին հանել է։ Նշենք նաև, որ տասամյա տղան սովորում է Գյումրու թիվ 24 դպրոցում։ Տղային բնթագրում են առաջադեմ, լավ վարքի տերանձնավորություն։ Տարօրինակ պահվածքով երբեք աչքի չի ընկել։ Չի հարել երբեք որևէ կրոնական կազմակերպության։ 13:40-ին վերադարձել է տուն։ Այն դպրոցում որևէ խնդիրներ չեն եղել, հասարակական ուցեցի հարված է։ Ոչ, նման տվյալներ չկան, ձերբերված։ Առաջ են քաշվել մի քանի վարկածներ, բայց չկա պաշտոնապես, ոչ այս պահը չկա որևէ վարկած, որը հիմնավորվել է կամ հերկվել է։ Դեպքի վայրի զնության վերցվել է նաև կլանաձև մեխանիզմը պականքի, մուտքի դռան բանալիով հանդերձ։ Տղան հաճախել է շախմատի, հենց այդ օրը հաղթել էր հերթական մրցույթում։ Վերջինիս մահվան հետ կապված Գյումրիում տարբեր վարկածներ են շրջանառվում, որոնցից մեկն էլ տղայի համակարգչային խաղերով տարված լինելու մոլուցքն է։ Այս տեղեկությունը նախաքնական մարմնից ոչ հերքում, ոչ էլ հաստատում են, հավաստիացնելով, որ բոլոր հանգամանքները պարզ կդառնան, բացառապես փորձաքննություններից հետո։ Նշանակվել է դատաբժշկական փորձաքննություն, որի եզրակացությունը դեռևս չի ստացվել, բացի այդ նշանակվել է նաև հետկաբանական փորձակնություն, պարզելու համար կլանաձև մեխանիզմը բացվել իր բանալիով, թե այլ առարկայով։ Վերցված բջջային հեռախոսը տրամադրվել է քնչական կոմիտեի աջակցության վարչությանը, համապատասխան ծրագրերով տրապարունակությունը առկա տեղեկատվությունը ամբողջությամբ վերցանելու և առույթն իրականացումը մարմին ներկայացնելու նպատակով, որի պատասխանը ևս չի ստացվել։ Նախաքննությունը շարունակվում է։ Ավազակային հարձակման հերթական դեպքը բացահայտվել է ոստիկանության կողմից։ Ենթադրյալ հանցագործության մեջ կասկածվողը մի քանի անգամ դատապարտված է եղել տարբեր հանցագործությունների համար։ Հանցագործի մեծագույն խրախուսանքը հանցագործության նկատմամբ հասարակության անտարբերությունն է, եւ այն, ինչ օրերս ոստիկանության Երևան քաղաքի վարչության ծառայողները բացահայտեցին, դրա հերթական ապացույցն է։ Ապրիլի 1-ին Կորյունի փողոցում գործող Արաք սննդի սպասարկման կետերից մեկում ավազակային հարձակում էր կատարվել։ Լույսը դեռ չբացված անծանոթ մի տղամարդ մտել էր խորտ կարան, դալակի սպառնալիքով գումար պահանջել աշխատակցուհիներից մեկից, հրել գցել գետնին, սակայն կանանց դիմադրությունից հետո դիմել էր փախուստի։ Կատարվածի վերաբերյալ ոչ այդ չել հաջորդ օրը ոստիկանություն նահազանգ չէր ստացել, թեև կասկածյալին արդեն ֆիքսել էին թե Արաք սննդի, թե հարևան խանութների տեսախցիկները։ Հաղորդում տալու դեպքում կարելի կլիներ վերծանել տեսագրություններն ավելի արագ հայտնաբերել ավազակային հարձակում կատարած անձի ինքնությունը, սակայն իրավապահները հանցագործությունը բացահայտեցին բոլորովին այլ ճանապարով։ Ապրիլի 2-ին ոստիկանության Երևան քաղաքի վարչության քրեական հետախուզության բաժնում ստացված տեղեկություններն իրացնելով, քրեական հետախույզները Աբովյան քաղաքից նշված ավազակային հարձակումը կատարելու կասկածանքով վարչություն բերման ենթարկեցին նախկինում մի քանի անգամ դատապարտված Երևանի Անդրանիկի փողոցում հաշվառված Կորյուն Մխիթարյանին, ով արդեն տվել է ինքնախոստովանական ցուցմունք։ Տուժողները ևս հրավիրվել են բաժին և տվել հաղորդում։ Նախաքննությունը շարունակվում է։ Յուրաքանչյուր պետության թիվ 1 խնդիրն է՝ պաշտպանել իր քաղաքացիների անվտանգությունը։ Դրա համար մշակվում են օրենքներ և գծվում վարքագծային սահմաններ։ Իսկ այդ սահմանները խախտողները ճանաչվում են իրավախախտներ և ենթարկվում պատժի և պատասխանատվության։ Իրավունքների և պատասխանատվության գիտակցումն ու իմացությունը այսօր արդեն հրամայական է դարձել, այնպես որ հարգեք և ձեր և այլոց իրավունքները։ Յուրաքանչյուր քրեացին միջադեպ արժանանում է մեր ուշադրությանը, որովհետև մենք շարժվում ենք հանցանքի հետքով։